Հարգելի հետևորդներ, իհարկե դուք հնարավորություն ունեք բաժանորդագրվելու մեր էջին, որպեսզի բաց չթողնեք մեր որևէ նոր հաղորդում կամ կարող եք չբաժանորդագրվել եւ կորցնել բոլոր հնարավորությունները հետևելու նոր հաղորդումներին։ Կամքը ձեզն է։ Հիմա ստացվում է նենց, որ ոլորտի մարդիկ կազմում են ընտանիք ու սկսում են աշխատել նույն ոլորտում։ Այդ լավ է, թե վատ է։ Ցավոք այո։ Ցավոք այո։ Հասկացա ինչքան լավ է Հովջան քո համար։ Չէ, ասում եմ այո, որ ոլորտի մարդիկ ընտանիքներ են կազմում ու աշխատում են նույն ոլորտում։ Իդեպ տեղեկացնեմ մեզ հետևող մարդկանց, եթե տեղյակ չեք, ասեմ, Հովոն եւ Էվուկը ամուսիններ են։ Հիմա սկսենք շարունակել։ Ոնց եղավ նախ ձեր միությունը, մասնագիտությունը ձեզ ծանոթացրեց, իրար հետ աշխատեցիք, հետո ընտանիք կազմեցիք, թե ընտանիք կազմեցիք, հետո սկսեցիք աշխատել, թե ընտանիք կազմեցիք ու էլ կյանքում չեք աշխատելու իրար հետ, ոնց է լինելու։ Ամուսնացա ռեժիսորից սկսեցի դերեր չստանալ։ Հա, այդ ինչն է, չի։ Չանեկեց սխալը։ Այո։ Չէ, ստացել ես, ո՞նց չէ ստացել։ Լավ։ Երեխան 3 ամսական էր, որ պրոյեկտում նկարեցիք ես։ 8 հատ պրոյեկտ եմ սաղ նկարել, 3-ում եղել ես։ Թե 3-ում եմ եղել։ Բայց այդ 8 հատը նկարելու ընթացքում դուք արդեն իրար հետ կապ ունեիք, թե Ծանոթացել ենք իր առաջին նկարած պրոյեկտի ժամանակ, երբ որ նկարում էր Հատուկ դասարան հեռուստասերիալը, ու այդտեղից սկսեցին մեր հարաբերությունները աճել, զարգանալ ու ավարտին արդեն ամուսնացանք նախագծի։ Այո։ Բայց լավ է, որ մի մասնագիտության մեջ եք, թե չէ։ Անկեղծ էլի, բայց խնդրում եմ։ Անկեղծ ոչ լավ ու վատ չեմ կարող ասեմ, հարմար է։ Որ լիքը բաներ կա, որ կարող է ուրիշը չհասկանար, ասենք այդ ուշ տուն գալ եւ այլն եւ այլն։ Մել չեմ հասկանում։ Նույնն է ինքը ում է դի ամուսնանալ, որ գնայր փորձերի ներկայացումների մինչև գիշերվա 1000-ը նստեին նորմալ սպասեին։ Հիմա պատմեմ։ Ինքը, հա։ Չէ, իրականում լավ այնքան է, որ նույն լեզվով եք խոսում, այդ իրականում շատ կարևոր է։ Զույգի համար հատկապես արվեստով զբաղվողների համար այդ շատ կարևոր է, որ ընտանիքում նույն լեզվով խոսեն ու առասարակ ես ծնվել եմ արվեստագետների ընտանիքում, հայրս նկարիչ է, դերասաններ կան ընտանիքում ու կարծում եմ ուրիշ մասնագիտության, ուրիշ ոլորտի մարդու հետ չէի կարողանա ընտանիք կազմել, բայց ունի իր բացասական կողմերը։ Պատմեմ ես, Հովոն ինչ-որ նկարահանումների են պատրաստում ինչ-որ մի հեռուստասերիալի ու խոսում է իր երկրորդ ռեժիսորի հետ։ Ու շատ վատ է սկսում արտահայտվել դերասանների մասին։ Ես խոհանոցում գործ եմ անում։ Կարող նույնիսկ ստեղ էլի դերասաններ կան, դերասանները կենդանիների նման բաներ են։ Ավելի վատ է սա։ Կտրել են TikTok գծեն առանձին։ Ավելի վատ է Էսի սա։ անոնցի բան տվեց, չէ։ Դերասանները կենդանիների նման։ Դες չեմ, ասեմ ես ոնց եմ ասել։ Խոսում էի, ասեց ես ինչ մարդ է, ես ինչ օրը հարցնեմ դու այսօր զբաղված ես, թե չէ։ Ասես մի քիչ դե ներվա բանա, ոչ չեմ մտել։ Ասում ախպեր, ես հարցնում զբաղված ես, թե չէ։ Դու օրը դիր, ասա այսօր սյոմքի ենք, որ ասես զբաղված ես, թե չէ, պրոստը կարող պրագուլկի գնալու համար է զբաղվածություն տա։ Այդ արդյունքը հա արել եմ, բայց հիմա էսի Դե արել ես։ Բան ու ես իմը կնդեից տանագը ծերը եկա, խոհանոցում գործեր անում։ Ասեց ես չես խոսում։ Դերասանների մասին ոնց ես արտահայտվում, բան ասեց կլի մեր ներքի խոհանոցի մեջ չմտնես, դերումը գնացեք իմ խոհանոցից խոսելուց առաջ, որովհետև ճիշտ չի։ Կամ ինչ որ հարց է լինում, որ ես խոսքի գոլեգաներիս հետ խոսում եմ բան, մեկ է սկսում է ինքը դերասանների կողմից խոսալ, ասում եմ ես հակառակ կողմն էլ դու պատկերացնես ախր էլի, որտեվ Բան, բայց նա թավես բան ասեմ, ամուսնու խոսածից ազդվել, բա ուրիշի խոսացածներից դերասանների հանդեպ ոնց կազդվի։ Այո, բայց հանուն արտարության ասեմ, որ այն հին պապագան եկած ավանդույթ կա, չէ, TV-ներում, որ սաստավը դերասանների հետ ընկերություն չանի, ես միշտ դրան դեմ եմ եղել ու նույնիսկ երբ որ երկրորդ ռեժիսոր եմ աշխատել, միշտ ընկերություն եմ արել ու այդ օգնել է միշտ ու դաժե այն մարդիկ ովքեր որ ասում են մի արա ընկերություն, ինչ որ հարց ա եղել որ զանգել են չեն կարացել բան ընդհանուր հայտարարի կան, ասել են
ախպեր կարող եմ մի հատ զանգես էլի դե մոդես է դա, ասել եմ Ո, բայց գիտես հետաքրքիր մի բան ասեմ, նենց հաստատել, որ ես քո հետ աշխատել եմ ու երկու նախագիծ եմ աշխատել քո հետ։ Դու դերասան չսիրող ռեժիսոր չես, ամենայն դեպս եթե շատ լավ ես խաղում, որ դու դերասան սիրող ես։ Չսիրում եմ ես։ Բան չունեմ ասելու, բայց հիմա Էվուկի պատմածներից ուրիշ բան եմ ոնց որ ուզում հասկանալ։ Ասեմ, Էվուկի Դու պատմածը սիրում ես դերասանի հետ աշխատելը։ Ես պաշտում եմ դերասանի հետ աշխատել։ աշխատել։ Սիրում ես այդ տեխնիկական արվեստի մասը։ Չէ, ես ասեմ, ես երկուսն էլ սիրում եմ։ Ես համ տեխնիկական արվեստի մասն եմ սիրում, ես չեմ սիրում լավ դերասանին ու լավ դերասանական խաղը նկարեմ վատ լույսով, վատ տեխնիկայով։ Պետք է, քանի որ կինոն ինքը սինթետիկ բան է, արվեստ է, ինքը sense բոլոր բաղադրիչները պետքա լավը լինեն, էլի։ Էվուկի ասածը նրան չի վերաբերում, որ ես չեմ սիրում դերասաններին, նրան է վերաբերում, որ ես չեմ սիրում երեսառած դերասաններին։ Այդ կարամ նույնը ասեմ խոսքի երեսառած օպերատորներին, երեսառած, չգիտեմ, լուբայ երեսառած երևույթ, այո։ Հովան նենց մի հատ շատ լավ գիծ ունի իր մեջ բնավորության։ Ինքը դերասանի հետ ընկերությունների, մեր ընկերները մեծամասամբ ընդհանուր են ու բոլորն էլ դերասաններ են հիմնականում։ Ինքը sense մի հատ շատ լավ գիծ ունի, որ նկարանման հրապարակում ինքը այդ ընկեր ռեժիսոր սահմանը շատ լավ է պահում, որ ոչ մի նույնիսկ իր ընկեր դերասանը, որ այդ պահին նկարվում է, իրան ավելի զգոմ պահի, քան ոչ իր ընկեր դերասանը, այդ կարծում եմ շատ կարևոր է դերասանի հետ ընկերություն անել առաջ։ Հա, ես չեմ բան, խտրականություն չեմ դնում։ Ու պլյուս նայ, նույնիսկ օրինակը քեզնով բերեմ, որ դու երկու պրոյեկտում է նկարվել ես իմ մոտ, բայց փոքր տերով ես նկարվել ու երկուսն է ինձ հարցրել ես կա, բայց խաղալու բան, այն որ ասել եմ այն առաջի փորձը մեր, որը որ կերպարը ինքը ցանկացածը կարար այդ կերպարը գար խաղար, բայց պետքա Վահանը խաղա, որովհետև եթե Վահանը չխաղա, դա պրոստը կերպար կլինի, բայց Վահանը իր ներկայությամբ ու իր խաղով իրան սարքեց կերպար։ Իսկ այս երկրորդը ինքը պուջուր կերպար էր, բայց ինքը կոնկրետ կերպար էր։ Ու ես այս թեմայով sense մի հատ բան եմ ասում, որ թեկուզ պուջուր դեր է, բայց ինքը պետքա դերասան խաղա, որովհետև եթե մեր կռիվը այնա որ պատահական մարդիկ գալի նկարվում են, պատահական մարդիկ հենց դենց են գալի նկարվում։ Պուջուր դերը, կան ասում ես դերասանին արի նկարվի, ասում է վայ չէ, երկար դեր կլինի, նոր կգամ։ Գալիս է ստիպված կանչում ես մի հատ մարդու, որ դենց ամբիցիաներ չունի, գալի նկարվում է, կողից մեկը տենում է, հավանում է, կանչում է ավելի մեծ դերով է նկարվում, հետո բողոքում են ասում են բանը խի են հայտնվել այդ մարդիկ ոլորտում, հայտնվել են, որտեվ դուք եք, ձեր պոստը թողե թռել եք, ուրիշն եք այդ պոստին կանգնել, ասենց խրամատները փորելով գնացել է առաջ։ Ձեր մեջ լինում են մասնագիտական կոնֆլիկտներ, թե չէ։ Այ հենց դրան էի ուզում անդրադառնալ, եթե չեմ սխալվում, քո ամուսինը նույնպես դերասան է, ու դուք նույն ոլորտի ներկայացուցիչներ եք, իդեպ մեր ողջույնները Ռուզաննայի ամուսնուն։ Հենց ես խոսում ես ամարտիկ կմտածեմ մենք բաժանվել ենք, ես արդեն ուրիշ ամուսին եմ։ Ու դերասան ամուսին ունես էլի։ Դե հիմա հնարավորություն ունես այս շարժումը արտահայտելու։ Չէ, ավելի շատ լավ է, քան վատ է։ Վատ պահեր եղել են, բայց դրանք ավելի քիչ են եղել։ Կարծում եմ լավը այնքանով է շատ, որ դեռ նույն պրոյեկտում չենք աշխատել։ Չէ, աշխատել ենք։ Ենք, բայց շատ կարճ ժամանակ։ Բայց մինչև օրս սպանում են այդ փոքրիկ պրոյեկտով։ Մենք նկարվել ենք դա մոտավորապես 6 տարի առաջ։ Հատկական պրոյեկտի մասին է խոսում։ Հա, հասկացա։ Չէ, պլյուսները ավելի շատ է Վահանի հետ։ Ես ինձ ավելի վստահ եմ զգում, ավելի պաշտպանված եմ զգում այս մասնագիտության մեջ, որովհետև դերասանուհու համար շատ ավելի դժվար է, քան դերասանի համար։ Համենայն դեպս այդ կանանց համար ավելի դժվար է։ Ես կարամ քո ասածը հաստատեմ, կան դերեր, որոնք որ հայկական մենտալիտետից ելնելով դերասանուհիները սահմանափակ են այդ դերերը խաղալ, խոսքը վերաբերում է համբույրի տեսարան, բաց տեսարան, տղեկի մոտ չկա այդ խնդիրը, որովհետև մեր մենտալիտետի մեջ դա մտած է ու այդ վատ մենտալիտետը մեր ոլորտում է կա, որ մեկը մի հատ տենց դեր է խաղում, համբուրվում է կամ բանանում, всё, կլեյմոն մնաց վրան ու անընդհատ կանչում են դες դերի, չգիտես ինչի, չմտածում որ պրոստը դերա մարդը խաղում է։
նույնն էլ ու համել սցենարները միշտ համաձայն չեք, որ նենց սցենարներ ա գրվում, որ դերասանուհիների կարիք շատ չի, ավելի շատ տղեկի վրա ոնց որ ստավ կան։ Դու նոր ասացիր, որ ավելի լավ են հասկանում, երբ որ համբույրի տեսարներում, բաց տեսարներում դու ինձ կամ Վահան Ռոզանին կթողի նման տեսարներում խաղալ, թե ոչ։ Իդեպ իմ հաջորդ հարցը հենց այդ էր լինելու։ Կներես։ Ոչ մի խնդիր։ Ես կարամ օրինակ պատմեմ, օրինակ կարամ։ Կարաս։ Դու Եթե հետո չեք բաժանվելու, պատմի, բայց եթե ստերից այդ ժամանակ ես նույնիսկ քոնկերին չէի, շատ լավ հասկանում եմ դու ինչ պատմություն ես ուզում պատմել։ Թատրոնի բանն ես ուզում ասես թե մյուս ո՞րն ես։ Սերիալի։ Ոնց ինկերուից չէիր։ Ինկերի չէ։ Ինչ հետաքրքիր է հետո երեխեք։ Այ դու հումորով ասեցի, չէ։ Հայդ ես, լա դու այդ պատմի, ես ավելի հետո է բան էի ուզում պատմեի։ Դու այդ պատմի հələ։ Հատուկ դասարան սերիալն է։ Բայց իմ լեքսիկոնը կմեղմացնես, կընտրում եմ։ Եթե հնարավոր լինի։ Դու ասա մենք տակը տու կդնենք, խնդիր չկա։ Ես առաջին պրոյեկտն է, որ նկարահանվում եմ, նոր ինստիտուտն եմ ավարտել եւ այլն, ու պարտներս էլ Հայկոն ամներ Դարփնյանի մեր լավ ընկերը, բայց մի խոսքով տեսարանը, որտեղ որ Սիրահարզիկը այգում է, ու ոնց որ սցենարով ինչ որ բան գրված էր, բայց որ շատ հարաբերական էր գրված։ Մակերեսային։ Պետքա ձեռնարկը ծեր էլի, սենց կենցաղային ասեմ։ Հա, ու բայց այդ նայած թե ոնց բեմադրվեր, ոնց կարվեր։ Այս հովան այգում նստած ենք, բեմադրումա տեսարանը։ Այդ ժամանակ կապ չունեք, չէ՞ իրար հետ։ Չէ, ընկերներ էինք։ Նոր ընկերներ էինք։ Հիմա սենց անում, դե հա, ապերում սենց ձեռս գցում, հետո հիմա ոնց մեղմ ասեմ։ Տու։ Ձեր ասել եմ ոբշեմ լավ դե բան։ Դե հիմա աշխատանքային խոսացել ենք։ Հասկացա։ Մանրամասն պատմեց Հովանեսը, թե ինչ պետք է անի։ Երբ որ պետք է երբ որ ինչ որ տենց բան ես բեմադրում, պետք է դերասանու հետ խոսել կարծում եմ, ինչ որ ձև պատրաստել թեկուզ բան, սենց հոման չէ, ապե ձեռս գցում ան, հետո վզից մտնում ես, ասի հով դու ձենդ։ Սենց եղա, որ սենց մի մտածի որ տունը մնաս հետդ կամուսնանա։ Ասի վերջի վարիանտ կամուսնանա, բայց ոչ մի բան չի եղա մտք, ես պրոստը բոց եմ արել, ոնց որ Բայց խոսքը ուժ ունի հով փաստորեն ամեն։ Վերջի վարիանտ։ Ես դե նկարեցի սիրուն տեսարան եղավ շատ։ Հա, սիրուն տեսարան եղավ շատ, իրականում ինքը բացարձակ գրահիկ չէր, բացարձակ բաց չնայվեց այդ տեսարանը, որպես այդպեսին տեսարան ինքը չնայվեց, բայց այդ արտահայտությունը բան, process-ը Բայց ես ուրիշ բան եմ ուզում պատմեի։ Ինչ էր ուզում պատմել։ Մի հատ դերում հաստատվել էր ինքը մի հատ պրոյեկտում, մեր լավ ընկերներից մեկն էր նկարում այդ պրոյեկտը, որտեղ որ կար համբույրի տեսարան։ Ես շատ տենց ինքս իմ վրայով անցնելով ասեցի օքեյ դե որպես տղա բնականաբար ներսից ուտում եք բայց որպես մասնագետ ասում ես լավ ես մարդը կրակը չընկա որ իմ հետ ամուսնացավ ասեցի դու որոշի ես օքեյ եմ հետո մենք իմանում ենք որ այնտեղ կա նաև սեքսի տեսարան այնտեղ կա նաև ես իմ տենց ու շատ դենց տեսարաններ կար, որովհետև ի սկզբանե չէր ասվել, էլի։ Լավ չէի զգա, էլի, այդտեղից եթե այնտեղ անհանգիստ ես լինելու, ուշադրություն չես դարձնելու, խաղին ես մտածելու ես ոնց կլինի այդ տեսարանը։ Հա, չես ասել, բայց չեմ ասել։ Բայց ինքը հրաժարվեց հետո այդ դերից։ Ով հիմա հստակ հարց, եթե Էվուկին լինի առաջարկ, համբույրով տեսարանի, բայց դու չես նկարում։ Այս պահի դրությամբ կհամաձայնես թե ոչ։ Նայ, եթե դա թողներեն ինձ իմ բոլոր գոլեգաներն ու ընկերները, եթե դա ստանդարտ TV-ի երկար սերիալ չի, որը որ պլանիրովք են տրվում է զուտ էջականակ լցնելու համար, եթե դա կարճ պրոյեկտ է, որակով պրոյեկտ է, այն որ ասեցի բոլոր բաղադրիչները իրանց տեղում են, տեխնիկա, լույսը եւ այլն, կասեմ ինձ չի դզի այդ ամեն ինչը որպես տղա, բայց որպես մասնագիտության մարդ ես նորից ինձ այս հարցը կդամ, այս մարդու կրակը չընկա, որ իմ հետ ամուսնացավ, ես կասեմ օքեյ, եթե ինքը ասի օքեյ, ես կասեմ օքեյ։ Այսինքն եթե լինի իմ կարիերայի համար կարևոր լավ որակյալ պրոյեկտ կթողնես։ Միանշանակ։ Բրավ, հասկացա։ Միանշանակ։ Ով ջան, այս թեյն եմ խմի դու։ Ամեն մոտեցում է իրականում։ Անդրադառնանք քեզ։ Այո։
մի պատմություն կա, բազմիցս պատմել եմ, բայց մի անգամ էլ եմ ուզում բարձրաձայնել, ուրեմն ժամանակին մենք փորձում էինք մի ներկայացում, երկու օքանոց ներկայացում էր, ես ու իմ շատ լավ ընկեր Ցողիկը Մարտիրոսյան փորձում էինք առնետավոր ներկայացումը, որը բավականին բաց ու բավականին պլյուս Գյումրիում բեմադրվել է, տեսել եմ, մեր ուսանողները բեմադրել են։ Ու փորձերից մեկի ժամանակ գալիս է Ռուզանը, որ նայի, տենց մի հատ կարծիք հասի հասկանանք, ունտեղ կա համբույրի տեսարան, բայց դա համբույր չէր, էլի, լանչ էր։ Համբույրուկ էր։ Այո, լանչ էր դա։ Շատ ջիգարով համբույր էր, էլի։ Նայած փորձը, դե մենք էլ հիմա այդ փորձի process-ի մեջ ենք ու մտածում ենք, էլի, դե ամեն դեպքում այնտեղ նստած է, մենք էլ արդեն ամուսնացած էինք, չէ՞, եթե չեմ սխալվում։ Ու ինչ կասի, բայց դե փորձա պետք է անես։ Արեցինք, վերջացրեցինք, ասենց դահլիճից նստած սենց արեց։ Եղեք շատ լավ է, բայց նենց վատ եք համբուրվում։ Միակ պրետենզիան էդ էր իրա։ Էլ ոչ մի բան։ Իհարկե, ես ոնց որ թե այդպիսի առիթ չեմ ունեցել, չէ՞, մտածելու համբույր եւ այլն եւ այլն։ Չէ, բայց առաջարկների ժամանակ ինձ միշտ այդ հարցը դե հնչում է, չէ՞, Ռուզանա ջան, դուք ոնց եք։ Ասում ենք նորմալ։ Հա։ Առաջին փուլը ասում ենք նորմալ դուք։ Okay, հետո արդեն պետքա հասկանանք, էլի նույն ձև։ Սցենարը ինչ որակի է, արդյոք դա իսկապես կարիք կա այդ համբույրի, թե ուղղակի դրած է, որ ռեյտինգով ավելի բարձր։ Տրեյլերի մեջ տնենք, ֆրծնենք, նոն տեսեք մենք համբույր ենք նկարել, չէ՞։ Դա անընդհատ պտտեն։ Հա։ Իսկ քեզ դուր է գալիս, որ մարդիկ մեզ դիտարկում են ինչ-որ դերերի վրա զուտ նրանից ելնելով, որ մենք ամուսիններ ենք ու հա դե լավ իրանք կգան տենց ամուսիններ կխաղան։ Ըստ իս դեռ նման դեպք չի եղել մեր կյանքում։ Իսկ կուզես մեզ առաջարկեն ամուսիններ խաղալ։ Չեմ կարող ասել, որ չէ, չեմ ուզի։ Հա, ինչի՞ չէ, բայց ավելի հետաքրքիր կլինի, որ մենք առանձին խաղանք։ Իսկ ես հստակ կարող եմ ասել, որ չէ։ Այնտեղ չի ուզում։ Չէ։ Որովհետև չես խաղա, որովհետև հա, էլ անելու բան չկա, ինչքան ուզում ես դու դերասան եղի, միևնույնն է, դու ես ու դիմացինը դել քոնն է, մի քիչ չի ստացվում այդ ամեն ինչը ասենց էկրանին հարմարացնելու։ Ես իմ խոսքի տերն եմ մինչ օրս Վահանի առումով, բանը երբեք չի ունեցել, այո։ Երբեք չի ունեցել էլի նման խնդիր, թե TV պրոյեկտներ կլինեն, թե թատերական պրոյեկտներ կլինեն։ Ես միայն առաջին շարքում նստած ծափարում եմ կամ էլ վերջերս հեռախոսով նկարում եմ ցինց հիացած ու դալիճը փոխարեն նայ ոնց է Վահանը խաղում։ Էստեղ մտածեցին ու նայեցին բոլորինց, թե ես ինչ ռեակցիա եմ տալիս։ Ու ես այդ հեռախոսով Ոնց ինչ լավ կփաչվի։ Հա, այնց տենց։ Մոտավոր է։ Իսկ չես անում որ գարում ես։ Չէ, տենց չի եղել։ Թե եղել է։ Չի եղել։ Բայց մեր ոլորտում կա մի հատ նաև ուրիշ խնդիր է տեսանկյունից, ու հենց ոլորտի մարդկանց կողմից այդ խնդիրը ստեղծվում, երբ որ խոսում են դերասանուհի ունի Instagram-յան էջ։ Instagram-ը իհարկե տեղադրում է լուսանկարներ ընտանիքից, ամուսին երեխա, ամուսինը լինի դերասան, չլինի դերասան։ Ոնց թե ինքը Instagram-ը շատ է ամուսնու երեխու հետ նկարներ գցում, մարդիկ չեն պատկերացնի իրան ինչ որ ուրիշ հերոսի հետ, չնկարենք իրան։ Բայց իմ համար իրականում լուրջ խնդիր է, որովհետև այսինքն երբ որ օրինակ Ջոլին ու Բրեդ Պիտը ամուսնացած էին, իրանք ինչա ուրիշ կինոներում չէին խաղում, որովհետև իրանք ամուսիններ էին։ Ու այստեղ էլի խոցվում է դերասանուհին, ոչ թե դերասանը։ Չէ, բայց դերասանն էլ է խոցվում։ Գնաես որ ընդհատեցի, եղել է դեպք, որ ուզեցել եմ կանչեմ նկարեմ, հա։ Ասել են, չէ, էլի, այս վերջերս շատ է կնոջ ու երեխու հետ նկարներ գցե, իրան որպես հերոս չեն նայի ու դա ես չեմ ընկալել այդ տեքստը։ Ու չես նկարել այդ մարդուն։ Այդ պրոյեկտը չի նկարվել։ Հա, հասկացա։ Իսկ եթե նկարվեր կնկարեի։ Կկրվեի մինչև վերջ, որ նկարեի, վերջում կամ արդար չի։ կուլ կգնայի այդպես։ Դու ընդունում ես այդ երևույթը, որ Instagram-ով են կաստինգ անում։ Չէ, չեմ ընդունում, չեմ անում առհասարակ։ Նայեք, ինքը ավելի շատ պրոդյուսերական քայլ է, որը որ քեզ ազատում է լիքը ծախսերից, որ դու մի հատ PR-ի ու բանի փող չծախսես, քո ընտրած դերասանը գովազդի, կարա լինի պրոյեկտումդ մի քանի դենց անուններ, որ դու իրանցով ծախես քո պրոյեկտը, ու ես հələ թղթե երազանքից սկսած, որտեղ որ երկրորդ ռեժիսոր էի, բայց քաստինգն եմ արել, ես այնտեղ վերցրել եմ դերասաններ, ովքեր որ իրանք կոնկրետ Հայաստանում անուններ էին, անուն ազգանուններ էին, ու իրանց կողքը վերցրել եմ դենց անհայտ մարդկանց, ու իրանք սիրվել են։
Նույն հատուկ դասարանով օրինակ բերեմ լիքը բլոգերներ, տիկտոկերներ ի սկզբանե քաստինգին եկել են։ Ես ասել եմ լավ է կարևոր եկել եք, եկեք փորձենք, ախպեր, ստացվավ, չէ, նույնիսկ մարդ ա եղել, որ ինձ ասել է ես այսքան հետևորդ ունեմ, ասել եմ այդ քո հետևորդները ինձ չի հետաքրքրում անկեղծ, առանց նեղանալ, փորձենք, կարտած, ստացվավ, չէ, ու հետո լայվեր են մտել, չէ, սթորիներ են արել, որ ինձ էս դերը առաջարկեցին, ես չուզեցի, բան, սենց, ու ես տենում եմ դեռ թատերականն ավարտած երեխեքի, ես ինքս թատերական եմ սովորել, շատ դժվարությամբ եմ ին վարձը տվել, ասում եմ լավ, իմ այս երեխեքը որ եկել են ու ես պիտի ընտրեմ այս մարդկանց, ովքեր որ չեն սովորել մասնագիտություն, բայց իրանք ունեն հետևորդներ։ Այդ ինստիտուտը էլ ինչի համար է։ Անկեղծ ինչի համար է այդ ինստիտուտը։ Ես դեմ չեմ որ նկարվեն մարդիկ, ովքեր որ դերասան չեն ու հետո իրանց վրա աշխատեն ու դառնան, ու դա նորմալ է։ Եթե տաղանդավոր է։ Կարա մարդ այո, բնատուր տաղանդ ունենա, բայց հատուկ դասարանով շատ տենց ամբակոր գործող չհնչի, բայց ցույց տվեցինք, որ կարաս դու Instagram չունեցող մարդկանց վերցնես, որ հետո այդ մարդիկ դառնան այդ Instagram ունեցող մարդիկ, ու տենց է եղավ։ Ու մեր կայացած դերասաններից այդեղ կար, ում որ չէին ուզում վերցնեին, զուտ դրա համար, որ ինքը Instagram չունի։ Մի ժամանակ շատ ուշադրություն էին դարձնում ու ցենց բացում էին զուտ Instagram-ը ու նայում էին ոչ թե այդ մարդը ով է, ինչով է, ինչ գործունեություն է ծավալում սոցիալական կայքերում, այլ ուղղակի նայում են ֆոլոների թիվը, չխորանալով, դա լցրած չի, живой աուդիտորիա, թե չէ, ինչ օգուտ կբերի դա։ Մի շրջան իսկապես շատ էր։ Ու ես հիշում եմ, երբ որ ես նոր էի ավարտել, խնդիր կար, անընդհատ մենք գնում ենք կաստինգների ու չի ընտրվում։ Ու ինձ ասեցին ինչի ես չեմ ընտրվում, որովհետև ես չունեի այն ժամանակ Instagram։ Ու հով ես դա ինձ համար տրավմա դարձավ, որ չէ որ ես տարիներ շարունակ նվիրել եմ, ես սովորել եմ, օր ու գիշեր կարդացել եմ, փորձերի եմ գնացել, բայց այսօր գալիս է այն փոխարեն մեկը, ով ունի մեծ աուդիտորիա, նկարվում է, բայց ես իմ կյանքն եմ տվել այդ մասնագիտությանը, ես չէ։ Այդ կետից սկսած ես սկսեցի վարել Instagram։ Բայց մի անկեղծության համար մի բան ասեմ, մի շրջան կար մի քանի տարի առաջ, որ շատ էին, այսինքն մարդկանց նկարում շատ հետևորդներով, հա, իրանք դերասանել չլինեին, ու ես ինչ որ հետևելով այդ ընթացքին հասկացա, որ կոտրվեց այդ բանը մեծամասամբ, ինչի, որովհետև հասկացա, եթե սցենարը լավը չի, այդ շատ հետևորդ ունեցող մարդը վատ է խաղում, մարդը չի նայելով, մարդը գնալու էլի այդ տվյալ մարդու բլոգը նայի ու շատ հաճույքով, բայց երբ որ տեսնում է սերիալ, սիթքոմ, որտեղ որ խաղում է այդ տվյալ մարդը շատ վատ, սցենարը վատն է, ամեն ինչը վատն է, այդ մենակ այդ շատ հետևորդներով դու չես կարող դիտումներ հավաքել։ Այդ իրականում աշխատեց, որտեղ հիմա հնարավորինս արդեն քիչ հա, ոնց որ թե պրոյեկտները մաքրվել է այդ առումով, բան չեմ ասում։ Շատ են նոր դրանք երկու տարբեր ոլորտներ են իրականում, որոնց խառնելը այնքան էլ շահավետ չի լինում TV-ների համար։ Այն մարդ ունի իր աուդիտորիան, բայց դա փաստ չի, որ այդ նույն աուդիտորիան այդ քանակի կգա կնայ քո TV պրոյեկտը կամ կմտնի YouTube-ում իր ուզած բլոգերի մասնակցությամբ ինչ որ նյութ նայելու համար։ Ով դու նշեցիր, որ կարելի է վերցնել ինչ որ մարդկանց իրանցով ծախել պրոյեկտը, բայց զուգահեռ մի հատ հարց։ Տամ անուններ, ովքեր վստահաբար դու էլ կիսելու ես այդ կարծիքը, որ իրանք այսօրվա ամենատաղանդավոր մարդիկ են, վերցնում ենք լավ սցենարիստ, վերցնում ենք լավ ռեժիսոր, լավ տեխնիկա ու չունենք Instagram-յան հայտնի դեմքեր, օրինակ Նավասարդյան Արման, Տաթև Ղազարյան, Էվելինա Շահիրյան, Ալբերտ Սաֆարյան, Դավիթ Հակոբյան, վերցնում ենք այս մարդկանց օրինակ ու իրանց վրա ինչ որ մի նախագիծ ենք անում։ Բայց չունենք Instagram-յան ակտիվ մարդիկ չեն իրանք, գաղտնիք չի որևէ մեկիդ համար, բայց իրանք այսօր շատ վերևի նշաձողում գտնվող արտիստներ են։ Արդյոք այդ պրոյեկտը չի հաջողելու ըստ քեզ։ Բոլորի հետ պատիվ ունեցել եմ աշխատեմ, նախտից սկսեմ։ Կհաջողի այդ պրոյեկտը, եթե այդ պրոյեկտը ճիշտ հարտագում գնա։ Այսինքն, եթե այդ պրոյեկտը ես նայ օրինակ հարցիդ մի քիչ sense պատասխանեմ, նույն հատուկ դասարանը գնաց մի հատ այնց հարտակով, որը արդեն ուներ տարիներով իր եկած աուդիտորիան, ասենք Շանթի YouTube-յան կանալը համարյա 2 միլիոն պատվիսչի ունի, ել չեմ ասում, որ
Շանթը այն ժամանակ իր պիկին էր ու ինքը ուներ այդ զրիցելը, բայց հիմա քո ասած մարդկանցով պրոյեկտը եթե դենց մի հատ հարտակում գնա, ինքը արդեն ունի իր զրիցելը ու մի հատ է տենում են սմարտիկ, всё, գնաց։ Բայց ստե հարցական է, եթե դու այդ պրոյեկտը տնես մի հատ նոր ստեղծվող պլատֆորմում ու ճիշտ PR չանես, արդյոք ինքը կաշխատի թե չէ։ Ես նկարել եմ պրոյեկտ, որտեղ հեսա անուններ տամ։ Նավասարդյան Արման, Հակոբյան Դավիթ, Խամբարյան Լուիզ, Թոպալյան Սամվել, Ռոզի Ավետիսովա, Տեխտրիկյան Արա, ու մոռացա, էլի մարդ, Նավասարդյան Արսինե, Մալի շատերը, հա։ Շատ-շատերը, նա ինչ անուններ եմ տալիս, բայց այդ պրոյեկտը այն ռեյտինգը չունեցավ, որ մենք մտածում ենք, որ պիտի ունենար, որովհետև մեկ իր հումորը շատ սենց լաբավոյ հումոր չէր, ինքը սենց շատ յենտատեքստային, ախորկային հումոր էր, ինքը կրիմինալ կոմեդիա էր, Կոստանդյանն Էդգարն էր սցենարը գրել։ Արդեն բարձային չէ եղել, հա, այդ ողջույն։ Մեր ոլորտի յուրաքանչյուր մարդ, ով որ այդ պրոյեկտը նայել է, որ ասել է, ինչ է կարե։ Ու նաև մարդ, ովքեր որ կինոմաններ են, իրանց շատ ատուր եկե, ու զրիցելը սովորական, ով որ ավելի պարզ բանա սիրում նայել, իրանց ինքը միլիոնավոր դիտումներ չհավաքեց, հա, բայց ես չգիտեմ, ինձ դուր է գալիս դա, որ ես լավ բաներ լսեցի, ինքը սենց մի հատ պրոյեկտ է, որ տարիներ առաջ նկարել եմ, բայց մինչև հիմա ես կարամ խոսամ իր մասին, ու խոսամ, որ իր մասին իմանան։ Բայց ունեցել եմ նաև պրոյեկտ, որ լավ ռեյտինգ ունեցել, բայց ես աշխատում եմ շատ չխոսամ այդ պրոյեկտի մասին։ Այսինքն դու նոր ստեղծվող պլատֆորմերին աջակցում ես, սատարում ես, ճիշտ եմ հասկանում։ Հա, ինչքան շատ հրաշալի հնարավորություն ունես հենց հիմա մուտք գործել մեր YouTube-յան edge եւ դառնալ բաժանորդ, որպեսզի մեր դիտումները կամաց ավելանան։ Անպայման չէ, հենց հիմա կարող ես դա անել։ Մենք կբերենք քո հեռախոսը, դա ընդհանրապես խնդիր չի, մի քանի վայրկյանից քո հեռախոսը ստեղ կլինի։ Խոսեցինք իհարկե ընտանիքների մասին, այս ամեն ինչը շատ հետաքրքիր էր, բայց առանձին յուրաքանչյուրս անհատներ ենք եւ մի քիչ էլ խոսենք առանձին գործունեությունների մասին։ Դուք հիմա առանձին իրարից գործունեություններ պատկերացնում եք ու ձեզ ավելի գայթակղիչ է դա, թե ամեն դեպքում իրար հետ, որտեղ երեխայի հոգս, կիսել այդ ամեն ինչը իրար հետ։ Չէ, վստահաբար պատկերացնում ենք առանց իրար, մեծ սիրով իրար հետ էլ կաշխատենք, որովհետև ինչքան որ աշխատել ենք, մեզ չի խանգարել այն փաստը, որ մենք նշանված ենք կամ ամուսնացած ենք, դա բացարձակ չի խանգարել։ Նու գալիս է նաև նրանից, որ ես շատ լավ հասկանում եմ, որ նկարահանման հրապարակում ինքը իմ ամուսինը չի, ինքը ռեժիսորն է։ Իսկ խիստ է ավելի քո հետ նկարահանման հրապարակում։ Ես ցույց չեմ տալիս ավել բան, որ ինքը խիստ լինի, ես շատ ավելի պարտավորվում եմ, երբ որ ինքն է ռեժիսորը։ Իսկապես ես շատ տեքստերը սովորելու հարցում, ամեն ինչ հիշելու հարցում ես շատ ավելի եմ պարտավորվում, երբ որ խնդրեմ, հողո։ Երբ որ իմ ռեժիսորը ինքն է։ Բայց ու իմիջայլոց Էվելինան շատ լավ հատկանիշ ունի, նայեք դերասանների մոտ որ ասում են դերասաններ ընկերությունն անել չգիտեն, այդ բանից է չէ գալիս որ Ես չեմ կիսում այդ կարծիքը։ Ես չեմ կիսում вообще, ես իմ համարը սաղ ընկերներս դերասաններ են ու ամեն օր մեր տանն են իրանք մեկը մյուսի աջողությամբ ուրախանալով բան, այն դաժե եղելա որ կանչել եմ նույն դերի վրա casting-ի, ասել եմ էսի փորձությունն է, ձեր ընկերությունը կմնա թե չէ։ Ու մնացել է։ Ամրապնդվել է նույնիսկ։ Էվելինան ինձ շատ է օգնել իմ տարբեր պրոյեկտների casting-ների հարցում ու ինքը մարդկանց է խորհուրդ տվել ու պրիտոմ դերասանուհիների ու պրիտոմ իր տարիքի դերասանուհիների առանց նամյոկ տալու որ բախի ինձ չես նկարում այդ դերում ինքը գիտի որ եթե ինքը համապատասխան լինի այդ դերին ես էլ մարդ չեմ փնտրի բայց ինքը այնքան մարդկանց անուններ ա տվել ու այնքան մարդիկ են իմ պրոյեկտներում նկարվել իր առաջարկով ու մինչև հիմա էլ մի տանջվի Հովանես ուղղակի գրի տանիքում կամ գիշերով ոդքասթ եւ բաժանորդագրվի էջին ինչ Հովանեսը բաժանորդագրվում է մեր YouTube-յան էջին ես ուզում եմ ձեզ հանձնել թատրոն տանիքումի կողմից տրամադրված այս նվեր քարտերը որտեղ յուրաքանչյուր քարտի մեջ հնարավորություն ունեք դիտելու երկու ներկայացում երկու հոգով Հովանես ջան Շնորհակալություն մենք հետևենք բաժանորդագրվել եք թե ոչ Ռոզաննա դու նույնպես ունես այս ամեն ինչից չէ չես գտնում մի հատ դու voice տուր ես տեսախցիկների առաջ
Պոդպիսկա կդամ։ Շատ լավ։ Ռուս խոսենք նաև հիմա քո այս պահի գործունեության մասին։ Ես գիտեմ, բայց խնդրում եմ, էլի մեզ մարդիկ նայում են։ Կասես հիմա գործունեության ինչ փուլում ես դու։ Վայ ամենաերանելի։ Եվ Որովհետև ես ունեմ եւ թատրոնում պրոյեկտ, որի շրջանում որ թատրոնում ներկայացում 40 օրա կոչվում Բեմադրիչ Աշոտ Նահակոբյան, խաղալ ենք Պարոնյան թատրոնում, բայց սա անկախ Պարոնյան թատրոնից ներկայացում է պարզապես Պարոնյանի բեմում։ Այո, Պարոնյանի բեմում խաղացվելու, նաև Armenian TV-ում եմ նկարահանում այս պահին Գոյամոր ծերանում։ Իմ սիրելի թիմի հետ եմ աշխատում, իսկապես բոլորին շատ սիրել եմ, այդ ողոն որ ասում էր սաստավները դերասանների հետ ընկերություն ընդունված է, չէ, որ պիտի չանեն, ինձ մոտ հակառակը եղավ, ես ավելի շատ հենց այդ խմբերի հետ եմ ընկերություն անում, քան ներսի դերասանների, որովհետև երբեմն չենք էլ հասցնում իրար հետ շփվել, բայց այդ թիմերի հետ շատ մտերիմ հարաբերություն ունեմ, բոլորն էլ ընկերներ։ Զբաղվածությունը տես պահին շատ գժի տպավորություն եմ թողում, հիմա որ կնոջից հարցազրույց եմ վերցնում։ Չէ, նորմալ է, շատ չի։ Ես պատրաստ եմ էլի պրոյեկտ վերցնել, որովհետև ես իմ երազանքի ռիթմի մեջ եմ ապրում։ Եթե ես համեմատեմ նախորդ տարվա հետ, ինձ համար շատ ստրեսային է, երբ որ ես որպես մասնագետ իմ մասնագիտության մեջ եմ, բայց գրեթե ոչինչ չեմ անում։ Դենց է ձեր մասնագիտությունը։ Հա, ինքը ստաբիլ մասնագիտություն։ Մեկ շատ խաղն ես լինում, մեկ ազատ ես լինում։ Ես հով այս ռոպեները իսկապես վայելում եմ, ինչքան էլ դժվար է կենցաղ, ընտանիք, երեխա, ամուսին, այդ աշխատանքը համատեղել, պլյուս նաև բլոգը, Instagram-յան, բայց ես գերագույն հաճույք եմ ստանում։ Ես ամեն առավոտ ասում շնորհակալ եմ Տեր, այս իմ զբաղվածության համար պահի լավ է։ Իմ մոտ միշտ ամենաթարս պահերին այժմ զուգահեռ երկու պրոյեկտ եղել, մեկը հարսանիքի ժամանակ, մեկը երեխայի կնունքի ժամանակ։ Ամբողջ պատասխանատվությունը հոգսերը իմ վրա էր։ Եվ դու ինչ ես անում, բացի դրամատիկական թատրոնում լինելուց։ Միայն դրամատիկական թատրոնում եմ։ Եվ ամենակարևոր կոչումն ես հիմա զբաղեցնում մայր։ Այո, շուտով կհանձնեմ բալիկին մանկապարտեզ եւ պատրաստ կլինեմ։ Շուտով կհանձնեմ բալիկին մանկատուն։ Ես խաղացել եմ ներկայացում, դանին դեռ 2 ամսական չկար առաջի անգամ գնացի, որովհետև դուբլյորից հետ կապված խնդիր կար, պետք է հասնել եւ խաղալ ներկայացում ու սկսեցի խաղալ այդ շրջանից, որ այդ շրջանում այնքան իր ռուզը կհասկանա ինձ հաստատ, երբ որ ամբողջ այդ ընտանեկան հոգսերի մեջ ես բալիկի հետ ու դուրս գալ զբաղվել, այդ այնքան է օգնում, որ դեպրեսիայի մեջ չընկնես ու խոսքով այդ իրականում շատ լավ թերապիա է ու նկարահանվեցի սիթքոմում, դանին 3 ամսական էր ու հասկացա, որ բարդ է, որովհետև անդադ ուշքն ու միտքս այնտեղ էր, երեխու հետևից կան վերցնեն, ոնց է մնում է, առանց ինչ չի մնում, ամենաբարդ շրջանում էի նկարահանվում, ասեցի մի քիչ կմեծանա կհանձնեմ մանկապարտեզ ու նոր կսկսեմ նկարահանել, որ ավելի ապրիլից ինձ թվում է կունենաս առաջարկներ։ Հուսամ, մեր մասնագիտությունը շատ անկայուն է այդ առումով։ Նկարես, Դանին ինձ ստեղեց իր մանկապարտեզ դուրը փակեցիր, всё, մարդիկ կասեն վերջ, Էվելինային կարող ենք առաջարկներ անել։ Չէ, իրականում մեր մասնագիտությունը իսկապես շատ անկայուն է, որտեղ ժամային գրաֆիկից բացի շրջանկավոր իսկապես կարող ունենա շատ առաջարկներ ու շրջանկա, որ ոչինչ չի նկարահանվում կամ այնքան շատ են դերասանուհիներ իրականում, որ իսկապես եթե խելք ունենայի, հնարավոր է այս գործի ոչ ստաբիլությունից ելնելով ընտրեի ուրիշ մասնագիտություն, որովհետև իսկապես շատ բարդ է։ Իսկ զուգահեռ նկատի ունես։ Նու զուգահեռ կարծում եմ, որովհետև չեմ պատկերացնում ինձ ուրիշ տեղ, բայց շատ բարդ է մեր մասնագիտության մեջ։ Ստրեսակայուն լինենք, իսկապես էլի շատ դժվար է, մանավանդ այն դերասանները, ովքեր չեն աշխատում պետական թատրոնում, այսինքն մենք զրկված ենք այդ ամենօրյա թատրոն գնալ գալուց, հա թեկուզ չգիտեմ, զրկված ենք թե ազատագրված ենք, ստեղ մի հատ փոքրիկ հարց կա, կարևոր նյուանս։ Չգիտեմ դա, հավանաբար երկրորդը։ Ես այդ փորձառությունը ունեցել եմ եւ վստահաբար ազատագրված ենք, կներեք իհարկե, բայց դա այդպես է։ Տղաների տես էլի ինչ որ սերային խտրականություն չեմ դնում, բայց իսկապես մի փոքր տարբերություն կա մեզ համար։ Օրինակ տես ես չեմ եղել պետական թատրոնում, հիմա չեմ կարող ասել դա ազատություն է, թե հակառակը, բայց այդ բերկրանքից ես իմ անունից եմ, զրկված եմ։ Հիմա օքեյ պրոյեկտը կա, մենք ամեն օր ինտենսիվ փորձեր ենք անում, այդ հաճույքը ստանում եմ, բայց գալու է չէ՞ մի փուլ, որ արդեն
ներկայացում ենք խաղալու, այդ հանդիպումները հաճախ չեն լինելու, բայց երբ որ դու պետական թատրոնում ես, դու ուզես չուզես անդադար շարժման մեջ ես։ Շատ པարզ պատասխան ունի այդ ամեն ինչը, որովհետև դուք լինելով մեր կողակիցները գնում եք ձեր օրը վայելելու, մասնագիտորեն ռեալիզացվելու, իսկ մենք նաև ունենք խնդիր ներողություն, բայց տուն պահելու։ Ես ուզում եի գայի դեպի տեղ ու նայ այս էլի ցավոտ թեմա եմ բարձրաձայնում, որը որ բազմիցս բարձրաձայնվել է, դա վերաբերում է թատրոնների աշխատավարձերին, բնականաբար։ Ու թե այն ժամանակ հնարավոր էր ինչ որ ձև այդ հոգևոր մշակույթ բան, չէ, հնարավոր էր։ Հիմա կյանքը այնքան արագ ու այնքան թանկ է դառել։ Հիմա լրիվ կենցաղային դաշտ են բերում մեր խոսակցությունը։ Բայց շատ նորմալ է, հասկացա դերասան արվեստագետ, բայց չես կարող ուղղակի սառնանը բացես, ծապտան մեջից կշնամանաս։ Այն ժամանակ խոսքի օրինակ մի հատ, չգիտեմ, 1000 դրամով կարող էիր մտնել խանութ մեր փուջուր ժամանակ ու լավ առևտուր աներ։ Հիմա դա փող չի, ոչ մի այն օրը մեր ինժեներից մեկի հետ ենք, որ ասում եմ, նայ, կոֆե ապարատի մոտ են, գնացել 150, որ ասում եմ, թանկացել է։ ասում եմ 100 դրամանոց բան մնացել է, որ կոֆե 100 դրամը ինչ որ բան կարողանաս իրանով առնես։ Հասկանում ես, որ ինչքան արվեստ, էլի հարց չկա, բայց եթե դու փող չես աշխատում, քո արվեստը քո քթից է գալիս, որովհետև նապրյակի մեջ ես ու դու չես կարողանում, չհամաձայն չեք իմ մեր թատրոնի տղաները ոնց են մի տեղից մյուս տեղը վազում աշխատանքի, մինչև ուր փորձի լինում, հետո գիշերով աշխատանք փնտրում, գնում աշխատելու, որ կարողանան ընտանիք պահեն, իսկապես շատ դժվար է։ Ու այս առումով մի քիչ կարծում եմ արժե զրկված է մեր մասնագիտությունը։ Չգիտեմ կհամաձայն եք թե Մի քիչ չէ, մեր մասնագիտությունը հատկապես վերջին շրջանում բավականին շատ են ներողություն արտահայտությանս համար քացուտակ գցում նույն բլոգերները, բայց դա չի էականը։ Ես նորմալ եմ նայում են ամեն ինչի, որ մարդը ինչից չի հասկանում, իրավունք ունի խոսելու ուղղակի։ Խոսքի ազատությունը ամեն դեպքում Չէ, խոսքի ազատություն չի, դա տակտի բացակայություն է, իհարկե։ Տեսեք, խոսքի ազատությունն էլ պետք է ունենա իր որոշակի ռամկաները։ Չի կարելի խոսքի ազատություն քնիցը դառնացար, եթե ունես հեռախոս, ինչ ուզում ես, վեր կանաս խոսես։ Ինձ համար դա մի քիչ վայրի է, էլի։ Բայց այդ նույն դեպքում եթե նայենք, բլոգերների աշխատանքն են արժե զրկում շատ։ Եթե այս մյուս տեսանկյունից էլ նայենք։ Հա, իրականում ոչ մեկ իրավունք չունի մյուսի աշխատանքը արժե զրկելու, ոչ մեկ իրավունք չունի մյուսի մասնագիտությունը կամ մյուսի աշխատանքը որևիցե կերպ թերագնահատելու։ Իհարկե, հա, ես որպես նաև sense մի քիչ էլ բլոգեր լինելով, մենք էլ ենք քարկոծվում շատ, գուցե ավելի շատ, քան այս պահին դերասանները, ես շատ լավ հասկանում եմ, բան ինչ թեմա է բարձրացնում, բայց եթե չխառնենք, ոչ, այսինքն մենք չխառնվենք այն մյուս մասնագիտությանը, այն մյուսները մեզ ամեն ինչ այնքան հաշտ համոզված կլինի։ Բայց այդ կոնֆլիկտը, որ ասում են դերասանների ու բլոգերների, ինձ թվում է արհեստական հորինված ինչ-որ մեկը sense արհեստական հորինել է, ես չեմ տեսել երբևիցե նույնիսկ երկիչներն են նկարվում, նույնիսկ դերասանները մի օր վեր են կենում կլիպ են նկարում, երգում են։ Ես վերջին են։ շրջանում նայում եմ կներես Ես բացարձակ ներողություն, ես բացարձակ խնդիր չունեմ այն մարդկանց նկատմամբ հանդեպ ովքեր ինչ երևույթներից կամ դեպքերից հետո հայտնվում են հեռուստաէկրաններին։ Քավլիցի։ Ես քեզ ասեցի ստարտը ինչից է սկսվում։ Այո, բայց երբ որ մարդիկ սկսում են վարկաբեկել այն մասնագիտությունը, որով որ զբաղվում եմ ես, ապա այդտեղ առաջ են գալիս իմ կոկոշները։ Հա, ես այդտեղ քո հետ համաձայն եմ։ Իմ խոսքի ազատությունը, որովհետև ես որևէ մարդու, եթե արտաքինը չեմ հավանում, եթե ես քեզ օրինակ տեսնում, «Պրիվետ, ով ջան, Բայց ինչ գեշես դու։ Այդ չեղավ որ ես խոսքի ազատություն ունեմ։ Այդ չեղավ որ ես խոսքի ազատություն ունեմ։ Այդտեղը որ ես ակտիվ զգացողություն չունեմ եւ դաստիարակություն չունեմ։ Մենք շատ տարբեր բաներ ենք։ Հովոյի ասածին անդրադառնալու։ Հովոյի ասածին միշտ անդրադարձի որ հաջորդ պրոյեկտում քեզ նկարի։ Օկտոբերի հետ փաստից։ Չէ։ Ինչի՞ չես նկարում։ Մի րոպե, ինչի՞ ուզանում չես նկարում նախագծել։ Դա ասեց մարդը ռեքից առաջ։ Չէ, թող ռեքով ասի բոլորին։ Ոչ, դա ստորաբար իմ գլխին փաթաթել է արտահայտությունը, ես չգիտեմ։ Լավ, ինչև է, ներողություն ընկերներ, մի փոքրիկ ջրիկություն։ Ուզում եի անդրադառնալ, որ Հովոն ասեց արհեստական կոնֆլիկտ է ստեղծված։ Ուրեմն այդ արհեստական ստեղծված կոնֆլիկտի հիման վրա երկու օր առաջ իմ
շատ սիրելի պրոյեկտներից մեկն եմ նայում, որտեղ նաև ես մասնակցություն եմ ունեցել reality show-յա բլոգերները ընդդեմ դերասանների։ Ինչ է դա։ Դա արհեստական կոնֆլիկտ չի։ Ինչի ու մենակ տեսեք ոնց են խոսում բլոգերները, դերասան, ու վատում են չի ճանաչում դրան, ու նույնն էլ դերասանները։ Այդ քանի follow ունի, բան։ Ուզում ասել, իսկապես արհեստական է, էլի մեկը դերասանը մնում է դերասան, եթե ունի կրթություն։ Ինչի, որովհետև մենք կներենք, բայց տարիներ ենք ծախսել օր ու գիշեր, կարդացել ենք, ուսումնասիրել ենք, ի վերջո ունենք մասնագիտություն։ Բլոգերությունն էլ է մասնագիտություն, բայց ոչ օֆիցիալ։ Որովհետև մեկը կարա բլոգերը, ես բլոգեր եմ հիմա որպես խոսում։ Կարա ինձ դիպլոմ տակ կարմիր, որ ես բլոգեր։ Չէ, բացի այդ էլ բլոգերի մասնագիտությունը մի օր ինտերնետ կապերը կտրեն վերջ։ Այո, դրա համար այսինքն ինչ որ խնդիր լինի կամ այդ մասնագիտությունը կվերանա։ Դերասանները երբեք դեմ չեն, որ բլոգերները գնան նկարահանվելու։ Այդ արհեստական կոնֆլիկտը դա, հորինված կոնֆլիկտը դա, դες բան չկա։ Հետո այդ նույն բլոգերը ուզում է իր վրա աշխատի։ Վահան ունես, չէ՞, դու քո ցանկում այդպիսի բլոգեր, ով անունը չեմ հիշի, բայց օրինակ ես շատ հպարտացա իր համար, որ ասեց թատերական ինստիտուտը ուզում է ընդունվի։ Խոսքը Հյուգոյի մասին է։ Հյուգո, ապրես, հպարտանում ենք քեզնով։ Ընկերներ, մեր եթերաժամանակը արդեն մոտենում է ավարտին, ես կխնդրեմ այս հարցին շատ կարճ պատասխանել սենց անհատական, ու մենք գնանք դեպի տներով։ Բոլորը դերասաններին, ռեժիսորներին, այսինքն արվեստագետներին եւ իրենց մասնագիտությանը վերաբերում են մի փոքր այլ արտաշնչով կամ շնչով, չգիտեմ։ Բայց ամեն դեպքում կան մարդիկ, ովքեր էլի նույն մասնագիտության մեջ են, էլի ամուսիններ են եւ աշխատում են իրար հետ։ Հիմա մենք այնպես է ստացվել, որ դերասաններ ենք, ռեժիսոր կա մեզ հետ նաև, բայց մենք գտնում ենք ինչ-որ ձևեր, փորձում ենք հարմարվել։ Ինչ անեն այն մարդիկ, ովքեր աշխատում են իրար հետ, ամուսնացել են իրար հետ եւ նույն ոլորտում են, նույն աշխատանքի վայրում են ու չի ստացվում իրանց հարաբերությունները, որովհետեւ առավոտը արթնանում են, իրար հետ գնում են իրար հետ աշխատանքի, վերադառնում են իրար հետ աշխատանքից, երեկոյան էլ իրար հետ ընթրում են, հետո էլ իրար հետ ֆիլմ են նայում, պարկում քնում են։ Բա ոնց լինի իրանց կյանքում։ Թե երջանիկ են իրանց կողմ, թող շարունակեն։ Չէ, հենց այդ եմ ասում, որ այն մարդիկ, ովքեր որ շատ անդադար իրար հետ են։ Ինչ կարելի է մտածել, որովհետև հիմա Հովոն մի նախագիծ նկարում է, դու այդտեղ չկաս, հասկացանք։ Ռուզաննան լրիվ ուրիշ տեղում է, ես ուրիշ տեղում եմ։ Բայց այն դեպքում, երբ որ անընդհատ իրար հետ ենք, այդտեղ էլ կա, չէ՞ իրականում խնդիր, երբ որ անդադար իրար հետ եք գործի տեղ, այսպես ասած։ Ասեմ դա խնդիրը որն է, որ գալիս են տուն խոսալու բան չեն ունենում։ Չեն չի կարա մեկը իր առօրյայից պատմեն, մեկը իր առօրյայից։ Հա, այդտեղ կարա ինչ որ մի բան բան լինի, բայց արդեն այդ մարդու խարակտերից է կախված։ Կարող է մարդիկ կան իրենց դուր է գալիս ամբողջ։ Չէ, բայց անձնական տարածք պետք է ունենա զույգերից յուրաքանչյուրն պետք է ունենա անձնական տարածք, հետեւաբար չգիտեմ, կամ գործից հետո փորձել հնարավորինս զբաղմունքներ ունենան։ Չէ, աշխատանքը փոխել, եթե այդ պետք է մեկը կարա գնա բարի, այն մեկը կարա իր ընկերների հետ առանձին հավաքվի, ինչ որ հոբի ստեղծի, այն մեկը կարա իր ընկերների հետ գնա ինչ որ ես օրինակ ուրախանում եմ, որ Խզընկերվելինան իր ընկերուհիների հետ առանձնատ գնում է ստեղ, այնտեղ կամ որ ասում է այսօր ընկերուհիներ լինում երախոն պահել այդ ժամանակ։ Հա, ինչ կա, կամ որ ասում է այսօր ընկերուհիներս են գալու մեր տուն, ասում հա, ասում եմ կապավ, ես էլ գնացի գարեջուր խմել։ Հա, ես էլ գնամ ընկերներիս կտենամ։ Ռոզ, մի խորհուրդ էլ դուր եւ ավարտենք։ Ինձ թվում է այդ ընկերական շրջապատն է միշտ փրկության օղակը ընկերությունն է, որտեղ դու ծրվում ես թե քո աշխատանքային թեմաներից, թե քո կենցաղից, թե քո խնդիրներից։ Իրականում գիտես, ման ասենց բան են ասում, որ աղջիկները հավաքվում են, բամբասել չէ, բայց երբ որ կիսվում են ինֆորմացիայով, սիրուն եմ էլ։ Դուք մեր բամբասելը չեք տեսել։ Առողջ քննարկում է, առողջ քննարկում են անում փաստերի վրա հիմնված։ Այո։ Առողջ քննադատություններ են անում։ լուրերի ինֆորմացիաներ են։ Կորտիզոլի նվազեցում է, իսկ կորտիզոլը ստրեսի հորմոնն է։ Այսինքն սիրուն բառեր են հորինում բամբասելը։ Այսինքն մենք ավելի առողջանում ենք։ Շնորհակալություն։